Դու հզոր լրագրող ես, ես քեզ ճանաչում եմ։ Ուզում եք ինտերվյու բոլորի տամ։ 30 տարի ինչ որ կատարել է սկզբից մինչև վերջ, հատիկ-հատիկ փաստագրական։ Լսում ես, փաստ։ Իրեղեն փաստ։ Որ էսես չասեք, ընես չասեք։ Տիկին, ձեզ տիկին, ձեզ տիկին, ձեզ ասել են, որ գաք հենց ինձ թիրախավորեք։ Ձեզ ասել են, որ գաք հենց ինձ թիրախավորեք, տիկին։ Դու ինտերվյու ուզում եք ինտերվյու վերցեք։ Թող չխանգարեն, ես հարցազրույցը վերցնեմ, հայրիկ ջան։ 30 տարվա ինտերվյու եմ տալու։ Լսում ես։ Սես չեմ կարա, այս հավաքվել են, անցեք ստեղ, որովհետև ես փաստաթղթերը ինչ խոսամ, իրեղեն ապացույց պետք է դնեմ ձեր դեմը։ Իրեղեն ապացույց, որ 30 տարի մենք քրիստոնեություն չունենք։ 30 տարի չունենք, մահմեդական պետություն ենք մենք։ Հասկանալի է, ուզում եք ճիշտ իմանաք։ Նկարներն ունեք, Գորշ գայլերին որ հրավիրել էր, հրապարակում նկարվել էր։ Այդ ինձ այսօր եկեղեցում կոչեցյալը։ Այն հրապարակին Իրա ծնողները 30 տարի իրար հետ չէին շփվում ընտանիքում։ Այս սա տեսնում ես, սա իրեղեն ապացույց է, ինչ որ ստեղ գրած է այս երեք էջը, չէ՞։ Ես ձեզ թղթերով խոսում, տես չեմ խոսում։ Երբ որ կգաք բոլորով կհավաքվեք, ես գյուտարա գիտնա, հիշում եք, որ ես բենզինը լցի մտա կառավարություն։ Այս մարդն եմ ես։ Ես էլ Ամերիկայի պրեզիդենտի թղթերն է, որ ես եկել եմ ստեղ կրակնում եմ։ Սենց ինձ դեռ չի տալի, լսում ես։ Ես ձեզ բոլորիդ պետքա բոլորիդ մի հատ հաղորդակցություն տամ, ինտերվյու տամ, լսում եք, որ որտեղից սկսենք, որտեղից պրծնենք։ Որտեւ 30 տարի մեր եկեղեցին չկա, քրիստոնեությունը չկա, Փաշինյանը ուզում է վերականգնի, այսօր ամբողջ երևանցիները հավաքվել են, որովհետև սատանիստներ են, ուզում են սենց անեն։ Մեզ պետքա, որ մեր կրոնը, երբ որ կրոնը կվերականգնի քրիստոնեությունը, այն ժամանակ էլ հայ շունչը քաշի։ Մի հատ զանգ ուզեցինք խփել, զանգն էլ չխփեց։ Ես սա իզուր մի բան վերցեք, նկարեք եւ այլն։ Եթե ուզում եք, եթե ուղիղ եթեր է, եթե ուզում եք դուք ճիշտ իմանաք որից որտից, թե էսի եկավ, էնի գնաց, ամբողջ Երևանում սատանեքը լցված են։ Ով է սարքել, սա է սարքել։ Լսում ես, սա Աբովյան փողոցի վրա, լսում ես, գիշերային կլուբը սատանեքի։ Ով Փաշինյանը տարավ դրեց այնտեղ։ Սատանեքի եկեղեցին այսօր սարքել է Փաշինյանը, թե էս մարդն է սարքել, ու սրա մեջքի հզոր ուժերը։ Ուզում եք ճիշտը իմանաք, սա թռուցիկ է, սա իրեղեն ապացույց ինձանից մի առ։ Ես խոսալու եմ այս քան մարդու մոտ ու այս փաստաթղթերը հանեմ, մինչև ես սա Ամերիկայի պրեզիդենտ Ռոլանդ Թրամփի ես գիտնական եմ։ Լսում ես, որ ես եկել եմ Հայաստան 5 տարի, ով է ինձ գցել սև ցուցակը,